որ Փաշինյանն ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ ա լինելու։ Այդ վախ ասնում է։ Այսինքն շանտաժ է անում իր ժողովրդին։ Շանտաժը քիչ է։ Վախացնում է, որ ինքը այդ աթոռին մնա։ Կարողանում է թող մնա, բայց թուրքացում կլինի։ Բայց որպես երկրի վարչապետ ինքը իրավունք ունի իր ժողովրդի հետ այդ տոնով խոսելու, Չէ։ շանտաժ անի, վախացնի։ Չէ, չի կարելի, թե բան չի կարելի անել։ Սկզբից ինքը ինչ բաներ էր տալիս, խոստումներ էր տալիս։ Արցախը մերն է, մենք Արցախինն ենք, մենք Արցախի բանն ենք, փրկիչն ենք, մենք պետք է միավորվենք։ Այդ ուր գնաց, այդ խոսքերը մոռացել արդեն, կամ ասում է, ես տենց բան չեմ ասել, կամ ասում է, դուք ինձ վատ եք հասկացել, լավ չեք հասկացել։ Ես այդ մտքով չեմ ասել։ Հը, չես ասել, չես ասել։ Որովհետև կեղտոտ անպետ մարդ է։ Խի ինքը դոշը դեմ տված Ալիևին պահմահա պատրաստանը սարա հերդ կանեցեն։ Հա։ Այն 5000 մարդու գլխով կերավ։ Շուշին որ Քոչարի էր պարում Արայիկ Հարությունյանի հետ ընդեղի ընտրություններից հետո կաղնեց ճոտ Հայաց ատ Շուշի Արցախը Հայաստանա ու վերջ արել է աղջիկ ջան թե չէ։ Պատասխանը մի լռի։ Չի արել, Շուշին ուր այսօր։ Չի ճվացել Արցախը Հայաստանա ու վերջ ճվացել է 2 տարի հետո խի ճված Արցախը Ադրբեջանա ու վերջ։ Ու դու ինձ հարցնում ես խի։ Էլ որտեղ խի։ Ինչ խի։ Հայ քաղաքացին, երբ որ պասպորտ ա ընդունում ու գնում է բանակ, ինքը չի էլ գնացել, լավ իմացի։ Երդում ա տալի, պաշտպանեմ հայրենիքս։ Ինքը հայ քաղաքացի չի, որ հայրենիք, այն 5000 հոգին որ մեռա, նրանք հեչ էլի, մենք գցելու մատերիալ էր։ Հա, Գլուխ քարն ա տալի հայնը։ Ոչ մի բան էլ չի ելի։ Բանա ասում են, վախացնում են։ Թե չէ ուրիշ որ այդ որ Քոչարյանից հետո ինքը նստեց չելավ, կամ հողերը չտվին, էն էլ արին, էն էլ։ Դա կապ չունի, ազիզ ջան, հենց որ ինչքան ուզում ա Փաշինյանը օդը մա ասի։ Էս որ ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ է լինելու, ճիշտ է։ Չէ, հենց հակառակ, ինքը տրվի պատերազմ է։ Սուրը կտարչնի, ասի պատերազմ բավու կան, քանի հազար տեղ սպանում։ Մեկա գնա։ Դա ինձ ձևա, դա ինչ շնորհքա։ Դա ձև չի, շնորհք չի։ Դե ինքն էլ անգրագետ է, ասենք, սովորա, չի, ասել 14 դասան ավարտել ինքն էլ։ Հետո Երևի շանտաժ անում ավելի ճիշտ։ Բայց ընդունակ էլ ա, հավատում եմ դաժե։ Բայց շանտաժ անում, երևի որ իրան չի։ Իսկ ինքը երկրի վարչապետ որպես իրավունք ունի երկրի քաղաքացու հետ, իմ հետ, ձեր հետ այդ տոնով, շանտաժի տոնով խոսելու։ Չէ, ինքը вообще իրավունք չունի։ Ինքը իր չափերից вообще դուրս է եկել։ Вообще ռամսերը խառն են։ Ինքը вообще իր լիազորություններից вообще դուրս է։ Բա որ իր հետ հանկարծ մի բան կատարվի, ինչ ենք անելու։ Դնենք տան սենյակը միտեղ պահենք, որ իր հետ ընդհանրապես ոչ մի բան չկատարվի, որ պատերազմ չլինի։ Պատերազմը ոչ իրան է հասցնում, ոչ ինձ, ոչ էլ որևէ մեկին։ Երբ որ ուժեղանում է դիմացինը, դու մնում ես թույլ, էլ քեզ չի հարցնում ու չի սպասում։ Խրիմյան Հայրիկը ոնց էր ասում։ Բոլորը գնացել էին երկաթի շերեփով, ես գնացել էի թղթի շերեփով ու չկարողացա մեր ազգի փայը վերցնել։ Հիմա մեր շերեփը թուղթ է դառել։ Չգիտեմ, այդ թղթի շերեփով մենք ինչքան կձգենք։ Ինքը պատերազմի տանող համար առաջի կերպարն է։ Նա ոչ թե կառավարել է, այլ վարել է, քանդել է։